Ինչպես եք վերաբերվում Գորվարթյանի նկարած սերիալներին, որտեղ բռնության կադրեր կան երեխաների մասնակցությամբ կամ առհասարակ քրեական ենթամշակույթի բնորոշ տեսարաններ? Չեմ նայել։ Հիմիկվա երիտասարդությունը տենց կինոներ է, պետք է ընդհանրապես չնայեն։ Դուք ձեր շրջապատում օրինակ արգելում եք նման? Չէ, հիմա ոնց կարաս շրջապատին արգելես, հիմա սաղ ով ինչ ուզում անում է։ Բայց ես մի բան էլ ասեմ, եթե այսօր իմ երկրի քաղաքացին, իմ այս տարիքի տղաները ում տեսնեմ, Վանդան նայեն, կանուստային, ոչինչ, մի գուցե որևէ ուսանելի բան կգտնեն։ Ես չեմ նայել ֆիլմերը, բայց ասում եմ, հայկական շունչ կլինի մեջը, ինձ թվում է այդ վատ բան չի լինի։ Չեմ նայել, որ ասեմ ոնց է վերաբերում, ոնց լավ կամ վատ, չեմ նայել։ Օրինակ կրթության նախարարությունը կարծում է, որ քրեական ենթամշակույթ պարունակող դրվագներ կան, որոնք երիտասարդների ու երեխաների համար վնասակար է։ Այդ ապրելակերպը միշտ էլ եղել է սովետի վաղթվանից, ներս չէ, մեծ տարիքի մարդիկ անցել են այդ կանքը, տեսել են այդ կանքը, բացառություն չէ։ Ես հենց վիճելի այդ հարցը, դրա համար չեմ կարա կարծիք հայտնեմ, աշխատում են, նկարում են, երևի պահանջարկը ստիպում է իրանց։ Ճիշտ ասած չեմ նայում, եթե անկեղծ։ Չեմ նայում, չեմ տեսել։ Դե ընդհանուր սերիալները մեզ շատ բառապաշարները աղավաղված են, դաստիարակչական ոչինչ չկա։ Ես դեմ եմ այդ բաներին, որ երեխեքը տենց վատ բաներ են նայում, ռաբիզ, ժարգոնով խոսացող սերիալներ։ Ինչն ասած չեմ նայել, չեմ կարող ոչ մի բան ասեմ, բայց դե վատ եմ, մտածում եմ, որ վատ է, չգիտեմ։ Եթե բռնության հետքեր կամ, բայց չեմ նայել, տեղյակ չեմ, չեմ կարող ստույգ։ Շատ վատ է, որ երեխաները այդ փոքր հասակում տենց վատ բառապաշար են օգտագործում, ու հիմա բոլորին, որ նայեք, ամբողջ ինտերնետում շատ հիմար արտահայտությունները տարածված, որ բոլորը, երեխաները ասում են այդ բառերը։ Ձեր կարծիքով նման սերիալները չպետք է արգելվեն։ Կարող են նկարել, բայց չափի մեջ, կամ երեխաներին, եթե նա ուզում է ցույց տա, որ երեխաները անիմաստ իրենց ժամանակը չվատնեն, նորմալ բանով զբաղվեն, դա կարա նորմալ նկարվի ու չօգտագործեն երեխաները տենց բառապաշար, միտքը ճիշտ հասկացնի, ոչ թե երեխաներին այս տարիքից սովորացնի։ Ձեր շրջապատում նայում են կամ կրկնօրինակում են։ Շատ են։ Օրինակ Օրինակ Սվիլի։ Հա։